Երկու ամիս առանց կորոնավիրուսի եւ հիմա, երբ թվում էր, թե վատթարագույնն անցած է, նորից վտանգի ազդանշան Չինաստանի մայրաքաղաքից։ Պեկինում բռնկումը ամենավտանգավոր տեղում է քաղաքի, ամբողջ Չինաստանի եւ Ասիայի խոշորագույն մեծածախ շուկայում։ Մակերեսը 160 ֆուտբոլի դաշտ Պեկինի բնակիչներին մթերքի 80%-ը հասնում է այս շուկայից։ More than 100 cases have now been confirmed. Հաստատվել է ավելի քան 100 նոր դեպք։ Վիրուսի ծագումն ու տարածումը ճշտվում են։ Սինֆադի կոչվող շուկան շրջափակված է վերջին երկու շաբաթում, այս շուկա մտած բոլոր մարդիկ 200,000 հոգի թեստավորվում են, ու ևս 100,000 մարդ, որոնք ապրում են մոտակա թաղամասերում։ Չինացիների մեծ մասը թեստավորման ներկայանում է կամավոր, 76,000 կամավոր արդեն թեստավորվել է։ Թաղամասում, որտեղ Սինֆադի շուկան է եւ շրջակա 11 թաղամասերում անմիջապես սահմանվել է լոկդաունի ռեժիմ։ Պեկինում ուղիղ հայտարարում են, ձեռնարկվում են պատերազմական դրությանը համապատասխան միջոցառումներ, չեն թաքցնում այս բռնկման վտանգավորության աստիճանը բազմամիլիոնանոց քաղաքում։ Առայժմ հայտնի է, որ առաջին վարակակիրները Նորվեգիայից ներկրված սառեցված սաղմոնով տաղավարից են։ Հիմա Չինաստանի իշխանությունները բոլոր շուկաներում եւ խանութներում արգելել են սաղմոնի վաճառքը։ Դիմել են Նորվեգիային, խնդրելով սաղմոնի արտադրության եւ հնարավոր ռիսկի մասին տեղեկություն։ Նորվեգիան համաձայնել է պատասխանել առաջիկա օրերին, եւ հենց այդ պատասխանից է կախված կորոնավիրուսը նորից կփոթորկի Պեկինը, թե հնարավոր կլինի խուսափել վատթարագույն սցենարից։ Հանի Ավետյան, ժամը լրատվական։